Ընկերներ, մենք շրջեցինք ամբողջ Հայաստանով, միասին կազմակերպեցինք բազում մրցույթներ, միջոցառումներ և հավաքներ, միասին կառուցեցինք մարզահրապարակներ, և ես բոլորիցդ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել, որ դուք մեր կողքին եք, որ դուք գալիս և ակտիվ մասնակցություն եք ցուցաբերում, որ դուք առողջ ապրելակերպի կողմնակիցներ եք. Իսկ այժմ բոլորի ցանկանում եմ հրավիրել քաղաք Երևան, մասնակցելու Հայաստանի Street Workout-ի առաջնությանը, որին մասնակցելու են գալու Հայաստանի 6 քաղաքների 100-ից ավելի մարզիկներ, լինելու են մրցույթներ և սեմինարներ, և ամենակարևորը, ուժեղագույն մարզիկները պայքարելու են Հայաստանի չեմպիոնի կոչման համար. Բոլոր քաղաքի workout-երներ, հոկտեմբերի 20-ին համեցեք քաղաք Երևան, ես ձեզ բոլորիդ անհամբեր սպասելու եմ. Վինի workout-ի թիմը նույնպես կմասնակցի street workout-ի Հայաստանի առաջնությանը, պայքարը թեժ է լինում։ Տիրեք Պետրոսյան, քաղաք Երևան, սպասում ենք բոլորին street workout-ի առաջնության Երևանում տեսնել մրցույթներին։ Բոլորին բարևներ քաղաք Ջազդանից։ Մեր թիմը նույնպես մասնակցել է street workout-ի Հայաստանի առաջնությանը։ Դուք կարող եք ծխել լինի։ Բարև ձեզ հարգելի սպորտի սիրահարներ եւ workout-ով զբաղվող։ Աբովյանի թիմը նույնպես մասնակցել է workout-ի բաժանի առաջնությանը։ Սիրո բոլորին ավելում եք մասնակցել եւ դեպի բաժանի առաջնությանը, որը տեղի կունենա հարաբերական հիվանդանոցի հարակից այդ։ Շուտով հենց այդ մարզահրապարակում տեղի կունենա Հայաստանի street workout-ի առաջնությունը։ Երևանը պատրաստ է ընդունել Հայաստանի բոլոր քաղաքների մարզիկներին։ Հանդիպենք մարզահրապարակում։Замечательная страна, где живут замечательные ребята. Эти ребята не просто занимаются спортом, они развивают, созидают, самое главное, популяризируют здоровый образ жизни. Эти ребята тренируются стрит-воркаутом, они подают пример подрастающему поколению. И эти ребята организовывают чемпионат Армении. Армения – великая страна, именно о ней я сейчас сказал. И Армения для нас дружественная. Мы любим вас, ребята, мы вас поддерживаем во всем. И ваш чемпионат, он будет лучшим. Почему? Потому что у вас есть единство. Вы самые сплоченные, и этим вы подаете нам в том числе пример. Пример. Вся Украина вас поддерживает. Армения! Воркаут! Армения! Воркаут! Армения! Воркаут!